Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչպես արդեն գիտեք, Երևանի ազգային մամուլի ակումբը հրապարակել է տարեվերջին իրականացրած մոնիտորինգի արդյունքները, դիտարկվել է 7 հեռուստաընկերությունների եւ հանրային ռադիոյի աշխատանքը։ Մոնիտորինգը կիրականացվի մինչև ընտրությունների մեկնարկը։ Իմ զրուցակիցը Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջին այս մոնիտորինգը վերաբերել է 2011 թվականի նոյեմբերի 16-ից դեկտեմբերի 15-ը ընկած ժամանակահատվածը։ Կարծես ոչ ոքի պիտի չհետաքրքրել այս ժամանակահատվածը, ձեզ հետաքրքրել է։ Հետաքրել է երկու պատճառով։ Նախ մեզ մոտ դա արդեն ավանդույթ է, որ նախընտրական արշավը սկսում է շատ ավելի վաղ, քան պաշտոնական քարոզչության շրջանը, որ ընդամենը 4 շաբաթ է, բայց իրականում կարելի ասել սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներից Հայաստանում նախընտրական պայքարը արդեն սկսվել է, և մեզ հետարքիր էր նայել, թե ինչպես է այն ընթանում 2011-ի վերջում։ Նաև մենք պատրաստվում ենք արդեն բուն ընտրություններից առաջ 2 ամիս, 2.5 ամիս առաջ անցկացվող մեր մոնիտորինգով, և ուզում ենք մի քիչ փորձնական շրջան անենք մեր ուժերով և մեր նախաձեռնությամբ, որը կօգնի մեզ նաև արդեն մարտի 1-ից մշտական դիտարկում իրականացնելու մինչև ընտրությունների օրը։ Հիմա եթե համեմատություն անցկացնենք նախորդ ընտրությունների նույն ժամանակահատվածի հետ, նախընտրական ինչ իրավիճակ է փոխվել կամ հասարակական ինչ տրամադրություն է փոխվել։ Իրեք 2007 թվականի խորհրդանական ընտրություններից առաջ մենք ևս բավականին վաղ սկսեցինք դիտարկումը, արդեն հոկտեմբերի սկզբից մենք 2006 թվականի մենք նայում ենք, թե ինչպես են կուսակցությունները անցկացնում իրենց ոչ պաշտոնական նախընտրական պայքարը, և եթե համեմատենք հենց այդ ընտրությունների հետ, կարելի ասել, որ լարվածությունը այդքան մեծ չէ, ինչպես այն ժամանակ, այնտեղ այն ժամանակ գիտեք, ոմանց համար անսպասելի, ոմանց համար սպասելի քաղաքականություն վերադարձավ Լևոն Տեր-Պետրոսյանը, և դա լրացուցիչ թեժություն և լարվածություն հաղորդեց ամբողջ իրադարձություններին։ Այս տարի այդպիսի անակնկալներ կամ սյուրպրիզներ կամ քաղաքական դաշտի այդպես հեղափոխական փոփոխություն տեղի չի ունեցել, և այդ առումով լարվածությունը ավելի ցածր էր։ Հիմա եթե մի քիչ ավելի առարկայորեն պատկերացնենք մեր զրույցը, մոնիտորինգի գլխավոր թիրախը ո՞րն է լինելու։ Մենք փորձելու ենք հասկանալ, ինչքանով հավասար հնարավորություններ են տրվում բոլոր ընտրությունների նախապատրաստվող կուսակցություններին, եթերային ժամանակի առումով և իրենց հիշատակման հաջողականության առումով, նաև ինչքանով հաղորդումները հնարավորություն են տալիս մեր ընտրողներին իրազեկ և գիտակից ընտրություն կատարել։ Եվ այդ երկու հարցերին, հիմնական հարցերին պատասխան գտնելու համար մենք արդեն տարիներ շարունակ, 16 տարի է, ինչ աշխատում և կատարելագործում ենք մեր մեթոդաբանությունը, որը հիմնված է Եվրոպական մի շարք երկրներում կիրառված մեթոդաբանությանը, բայց մենք ինչքան հնարավոր է այն հարմարեցրել ենք մեր քաղաքական դաշտի նրբություններին և առանձնահատկություններին։ Այսինքն ձեր աշխատանքը առնչվելու է միայն համամասնական ընտրակարգի։ Այո, միայն կուսակցությունների պայքարին։ Լրատվամիջոցը կոնկրետ ի՞նչ մեղք կունենա այն պարագայում, երբ կուսակցությունը պասիվ է ենթադրենք։ Ես այսպիսի մի քանի հարցեր եմ ուզում ձեզ հետ քննարկել։ Հավասարակշռությունը չպահպանելու մեղքը այստեղ ո՞ւմն է։ Նայած պասիվության տակ մենք ինչ նկատի ունենք, որտեղ պարզ է, որ և իրենց հնարավորություններով և ռեսուրսներով կուսակցությունները հավասար չեն Հայաստանում, և դա ակնհայտ է ինչ-որտեղ, բայց և ասենք մեկ կուսակցություն կարող է ամեն օր մի քանի հանդիպումներ տարբեր մարզերում անցկացնել ընտրողների հետ, ոչ միայն մյուսները կարող են ավելի քիչ ծավալով և քիչ քանակությամբ հանդիպումներ ունենան և միջոցառումներ անցկացնեն, սակայն եթե կուսակցությունը ցանկություն ունի արտահայտվելու, ներկայացնելու իր ծրագրերը, թեկուզ փոքր լսարանի համար, դա պիտի լրատվամիջոցների ուշադրության տակ լինի, մանավանդ եթե կուսակցությունը ինչ-որ թարմ ասելիք ամեն անգամ կարողանում է առաջարկել և ներկայացնել ընտրողներին, և դա նաև լրագրողների շահերից պետք է որ բխի, որպեսզի ամբողջ համատեքստը նախընտրական պայքարի ներկայացված լինի։ Հիմա ենթադրենք մի բա մոնիտորինգը չկա և պրոֆեսիոնալի աչքերով նայենք։ Այսինչ իրադարձությունը
որպես լրագրողի ինձ չի հետաքրում։ Այնինչ իրադարձությունը հետաքրում է։ Այսինքն ես առաջնորդվում եմ հասարակական հետաքրքրության չափորոշիչով։ Մեծ մեղք եմ գործում։ Մեղք չեք գործում, միգուցե մեծ մեղք չեք գործում, սակայն ի վերջո լրագրողը եւ լրատվամիջոցը եւ մանավանդ հեռարձակվող լրատվամիջոցը, որը օգտվում է հանրային պաշարից, հաճախականությունից, այն պիտի հաշվի առնի ոչ միայն բնականաբար տվյալ լրագրողի կամ խմբագրության հետաքրությունները, այլ նաեւ հասարակության հետաքրությունները։ Իսկ հասարակության հետաքրությունը նաեւ է, որ լրագրողները ինչքան հնարավոր է չեզոք և հավասարակշիռ ներկայացնեն այն բոլոր քաղաքական ուժերի գործնեության ընտրություններից առաջ, որոնք հավակնում են հաջողության։ Պասիվություն ասելով ուրիշ բան էլ նկատի ունենք, ես մի օրինակ բերեցի եւ ռեսուրսների պատճառով, ասենք մեկը կարող է միայն ասուլիս իրեն թույլ տալ, մյուսը նաեւ այցելել մարզեր ամեն օր մի քանի անգամ։ Բայց պասիվության տակ կարելի է հասկանալ, որ կուսակցությունը կարծես թե գրանցվել է, բայց ընդհանրապես չի ցանկանում որևէ ասելիք ունենալ եւ ասելիք չունի եւ ցանկություն էլ չունի ընտրողների հետ հաղորդակցվելու, սա ուրիշ пассивություն է եւ այդ դեպքում լրատվամիջոցի, ասենք, պակաս ուշադրությունը տվյալ քաղաքական ուժի նկատմամբ միանգամայն արդարացված է եւ դա մեր մոնիտորինգը հաշվի է առնում։ Մեկը շատ հետաքրքիր ընտրապայքար է ցավալում, իսկապես հերոստատիտողին եւ քաղաքացուն հետաքրքրող, մյուսը տախտուկ եւ անհետաքրքիր։ Էլի գալիս եմ լրատվամիջոցի անելանելի վիճակին։ Պրոֆեսիոնալ լրատվամիջոցը կարաշնորթվեր իհարկե հետաքրքրի հետևից գնալու։ Գիտեք, որտեղ առաջանում է անհավասարությունը։ Հասկանում եմ խնդիրը, բայց որպեսի համարժեք արձագան գտնի ամեն մեկի նախընտրական փուլում պատրաստված լինելը, միգուցե այդ տախտուկն էլ պետք է մարդկանց ցույց տալ, որպեսզի մարդիկ համոզվեն, որ տվյալ քաղաքական ուժը ոչ ասելիք, ոչ անելիք ունի քաղաքականությունում։ Դա չի դիտարկվի հակապիար։ Դուք ընդամենը արձանագրում եք այն, ինչ որ տեղի է ունեցել, եւ լրագրողը գոնե նախընտրական փուլում ինչքան հնարավոր է պետք է իր սեփական կարծիքը արտահայտելուց ձեռնպահանա։ Մոնիտորինգի աշխատանքում որ պարամետրներն են ավելի ցայտուն գործում՝ նյութի քանակ, բովանդակություն, տևողություն կամ էլի այս շղթայում հաճախականություն, այսինքն քանակ ձեր ասած, տևողությունը, այսինքն եթերային ժամանակի ծավալը եւ գնահատական պարունակող հիշատակությունների համամասնությունը։ Այդ երեք հիմնական գործոններն են, որ հաշվի են առնվում։ Այսինքն դուք բովանդակային մասը նկատի ունեք, բովանդակային մասի հետ կապված դա գնահատական է։ Դա ինչպես է որոշվում, նյութը գնահատական է պարունակում թե ոչ։ Եթե ակնհայտորեն տվյալ կուսակցության հասցեին բառացի արտահայտված, բառացի արտահայտված բացասական վերաբերումի արտահայտում։ Կուսակցությունը վատ բան է արել, կուսակցությունը վատն է։ Վատի տեղը դու կարող ես ցանկացած բացասական իմաստ ունեցող խոսք տեղադրել, հա։ Եթե խոսքը հեգնական տոնի մասին է կամ այդպիսի բաներ, դա էլ գոյություն ունի, բայց մեր մշտադիտարկումը օբյեկտիվ լինելու համար այդպիսի բաներ հաշվի չի առնում։ Ուզում եմ ասել, գնահատական ասացը իմ աչքով կարող է մի բան նշանակել, ձեր աչքով մեկ այլ բան։ Դա ունի, ես ասում եմ, ոսկե միջին ունի այստեղ։ Ոսկե միջին այստեղ չկա։ Ցանկացած բառ պարունակում է չեզոք, դրական կամ բացասական իմաստ։ Եթե ասվում է, որ ասենք այս կամ այն կուսակցությունը իշխանության օրոք ձախողվել է, դա ինձ թվում է եւ ձեզ, եւ իմ, եւ ցանկացած այլ մարդու համար ակնհայտ բացասական իմաստ ունի։ Եթե կա կասկած, ես ընդամենը ցիտում եմ մեր մեթոդաբանության դրույթները, եթե կա կասկած, այդ կասկածները միշտ դիտարկվում են իօքուտ չեզոք հիշատակման։ Այսինքն, եթե ակնհայտ չէ, որ բացասական ուղերձ է տվյալ կուսակցության մասին առաջարկվում լսարանին, այդ կասկածները մենք դիտում ենք չեզոքի օգտին, այսինքն ֆիքսում ենք որպես չեզոք։ Եվս երևի մեկ հանգամանք, որը միգուցե այդքան հետարքիր չի, բայց միգուցե նաև հետարքիր է, եթե նույն նյութում, նույն կուսակցության մասին կա եւ դրական, եւ բացասական գնահատական, դա նույնպես չեզոքի համարվում։ Երբ ես մեջբերում եմ քաղաքական գործչի ուղղակի խոսքը, ուղղված մեկ այլ քաղաքական գործչի
Խոսքը պարունակում է քննադատություն կամ ենթադրենք սուր քննադատություն։ Դրա գնահատականը որտեղ եւ ինչպես պիտի որոշել։ Կապ չունի դա լրագրողի ասելով է կամ իր մեջ բերած խոսքի մեջ է, եթե բացասական ինֆորմացիա գնում է լսարան, իսկ մենք ի վերջո գնահատում ենք հաղորդումների, տարբեր սյուժեների ազդեցությունը մարդկանց վրա, անկախ նրանից, թե այդ ազդեցության հեղինակը ով է։ Անկախ դրանից, եթե բացասական բան կա եւ հակառակը, ասենք լրագրողի կողմից կամ մեկ այլ անձի կողմից չի ասվում տվյալ սյուժեի մեջ, դա դիտարկում են որպես բացասական։ Եվ այստեղ պարզ խորհուրդ կա, եթե որևէ մեկը բացասաբար անդրադառնում է կուսակցության որևէ քայլին, ցանկալի է լսել նաեւ մեկ այլ կարծիք եւ դրանով սյուժեն կդառնա չեզոք։ Կուսակցությունը, X կուսակցությունը քարոզարշավի ժամանակ, իր հանդիպումների ժամանակ, հանդիպումը օգտագործում է հակառակորդ կուսակցությանը ամբողջությամբ քննադատելու վրա, եւ այդ նյութը լուսաբանելու համար լրագրողը պիտի օգտվի միայն իրեն տված ռեսուրսից։ Հիմա դրա հավասարակշռությունը պահպանելու համար լրագրողը ինչ պիտի անի։ Պիտի այն մյուս կուսակցությունից փնտրի հակադարձ։ Պարտադիր չի փնտրի, եթե հակառակ կողմը ասելիք ունի եւ այն նույնպես բացասական գնահատականն է պարունակում արդեն մյուս կուսակցության մասին, դա պիտի լինի, եթե այն կուսակցությունը ասելիք չունի բացասական որպես պատասխան, ուրեմն դա ինչ որտեղ օբյեկտիվ իրավիճակի արտահայտում է եւ դրա մեկնաբանություններով մենք փորձում ենք հասկացնել, որ դեպքում գնահատականներ արդարացված են եւ որ դեպքում ոչ։ Այսինքն մեր դիտարկման զեկույցները միշտ վերլուծական բնույթ ունեն, նրանք տեխնիկական արձանագրում չեն։ Ես դա եմ ուզում լսել, այսինքն չոր հավասարակշռություն այստեղ դոմինանտ չէ, եթե բոլորովին մի կուսակցություն իր ռազմավարությունը հիմնում է միայն սև PR-ի վրա, ենթադրենք, մյուսը խուսափում է այդպես։ Դա անպայման նկատվում է մեր հետազոտողների կողմից եւ զեկույցի վերլուծական մասում դա արտացոլվում է։ Եվ մեղքը չի բարձվում նրա տան։ Բոլորովին մեծ եւ փոքր կուսակցություններ կան եւ դրանց թիվը շատ-շատ է Հայաստանում, մոտ 70 կուսակցություն, բայց ընտրապայքարին մասնակցում են մի քանիսը, բոլորիս պարզ է։ Լրագրողը պիտի հետաքրքրվի կամ լրատվամիջոցը պիտի հետաքրքրվի միայն այդ դոմինանտ ուժերի նիստուկացով, որպեսզի էլի արդար եւ չեզոք լինի եւ պապանի հավասարակշռությունը ձեր ասած։ Գիտեք, այս ես վերցնենք օրինակի համար, քանի որ միայն ամփոփված այդ նյութերը ունենք նոյեմբեր-դեկտեմբերը։ Մենք դիտարկել ենք 14 կուսակցությունների վերաբերյալ լուսաբանումը հեռարձակվող լրատվամիջոցների կողմից։ Այսինքն մասնակցել ենք հավանական մասնակիցներ, ովքեր կլինեն։ Մենք նաև զրուցել ենք կուսակցությունների ներկայացուցիչների հետ իրենց մտադրությունները հասկանալու համար եւ ընդգրկել ենք նրանց, ովքեր ասել են, որ մենք նպատակարմար են գտնում մասնակցել կամ մտադրություն ունենք մասնակցել կամ հաստատ մասնակցելու ենք։ Եվ այդ 14 կուսակցությունների մեջ կա, ասենք, կուսակցություն, որը այդ ընթացքում որևէ միջոցառում, որևէ մամուլի ասուլիս չի անցկացրել եւ որևէ նախընտրական պայքարին բնորոշ այլ գործողություն չի կատարել, բնական է մենք արձանագրել ենք, որ զրոն բոլոր աղյուսակի բոլոր վանդակներում այդ կուսակցության վերաբերյալ արդարացված է, բայց երբ խոսքը գնում է, ասենք, օրինակի համար ազատ դեմոկրատների մասին, որոնք որոշակի ակտիվություն նաև այս փուլում ունեցել են, եթե նրանց ադրադարձ չի եղել, անկախ նրանից, որ իրանք նոր կուսակցություն են, որ ակնհայտ չէ իրանք միայնակ են գնալու ընտրությունների, թե որևէ բլոկով, ապա ցանկալի կլիներ, որ այդ կուսակցությունը որոշակի ուշադրություն դարձվի, որը միշտ չէ, որ այդպես էր մեր հեռուստաեթերում։ Այսինքն մեր զրույցը իմի բերելով փաստենք, որ ամեն ինչ կախված է կուսակցությունների ակտիվությունից եւ նրանց թելադրած խաղի կանոններից։ Եվ ակտիվության առկայության դեպքում արդեն ցանկալի է, որպեսի հավասարակշռությունը այստեղ շատ դրամաբանական է, որ խոշորները խոշոր քայլեր կձեռնարկեն եւ կպահանջեն լուսաբանման ավելի խոշոր հատվածներ, մանրները դրան չեն ձգի։ Այո։ Եվ դա չի դիտվելու հավասարակշռության խախտում։ Ոչ, ասենք մենք այն փուլը, որ դիտարկել ենք, մենք արձանագրել ենք, որ առավել ուշադրությունը դարձվել է 5 խորհրդանական կուսակցություններին եւ Հայազգային կոնգրեսին, եւ դա միանգամայն արդարացված է։ Մոնիտորինգի արդյունքները կամփոփվեն
ընտրությունները սկսելուն պես, թե դա հետո հասարակության ոչ, մարտի 1-ից սկսած այդ ժամանակաշրջանում մենք ամեն 10 օրվա մեր ամփոփումները ներկայացնելու ենք հանրության եւ մեր գործընկերներին, լրագրողներին, որպիսի իրենք կարողանան նաեւ ճշտումներ մտցնեն, եթե ցանկանում են իրենց գործնական մեջ։ Արդյունքները հետո ինչի պիտի ծառայեն։ Ես ուզում եմ վերջին արդյունքի մասին էլ մենք մի երկու բան։ Արդյունքը ընդամենը պիտի փաստի այնպիսի կարևոր ընտրությունների համար ինստիտուտը ինչպիսին լրատվամիջոցներն են, ինչքանով են ապահովել քաղաքակիրթ ժողովրդավարական պայքար։ Այսինքն, եթե եղել է հավասարակշիռ ընտրություն, ուրեմն մենք փաստում ենք, որ այն կարևոր ինստիտուտներից մեկը, որոնք ապահովում են լավ ընտրություններ, ապահովել է։ Եթե ոչ, այդ ինստիտուտը իր դերը բավարար չափով չի կատարել։ Այսինքն, դա նաև ամբողջ ընտրական ընթացքի գնահատականն է ինչ-որտեղ, քանի որ պետությունը, ինչպես գիտեք, ունի մանավանդ հեռարձակվող լրատվամիջոցների նկատմամբ կարգավորման մեխանիզմներ։ Հետաքրքիր է, նման նախընտրական մոնիտորինգներ իրականացվում են նաև այնպիսի երկրներում, ինչպես Ֆրանսիան, Գերմանիան կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ես համոզված չեմ, որ դա արվում է պարբերաբար, բայց որ ավանդույթ կա այդպիսի մշտադիտարկում կազմակերպել բոլոր երկրներում, դա ակնհայտ է, որտեղ համարել են մի փուլում, որ այդ խնդիրը լուծված է, որ անկախ նրանից ինչպիսին է քաղաքական իրավիճակը, լրատվամիջոցները իրենց դերը նորմալ կատարում են, միգուցե իմաստ չեն գտնում ամեն անգամ անդրադառնալ այդ հարցին, բայց բնականաբար ինչ որտեղ անցումային փուլում գտնվող երկրների համար դա անհրաժեշտ է ցանկացած ընտրությունների դեպքում։ Մի բան էլ եւ ավարտենք, ենթադրենք ընտրություն մոնիտորինգի արդյունքում պարզվեց, որ այսինչ հեռուստաընկերությունը կամ այսինչ լրատվամիջոցը շատ կոպիտ է գտնվել իր լուսաբանումներում և շատ է միակողմանի եղել։ Ես ինչում այդ ծայրահեղությունը նշում, միգուցե հնարավորը չի տեսականորեն այդպիսի բան պատկերացնել, բայց մոնիտորինգի արդյունքը, եթե դա փաստում է, այդ լրատվամիջոցը որևէ տույժի, որևէ պատասխանատվության ենթարկվում է, թե ոչ։ Եթե խոսքը մեր մշտադիտարկման մասին է, ապա պարզ է, որ մեր մամուլակումը, որը հասարակական կազմակերպություն է, որևէ վարչարական լծակներ չունի, մենք ընդամենը գնահատում ենք դաշտը բավարար պրոֆեսիոնալ, ազատ ժողովրդավարական լինելու առումով։ Որևէ միջոցներ մենք ոչ պատրաստվում ենք ձեռնարկել, ոչ էլ այդ իրավունքը ունենք։ Բայց եթե խոսքը գնում է, ասենք, կարգավորող մարմնի մասին, հեռուստատեսության և ռադիոազգային հանձնաժողովը, այն օրենքով պարտավոր է արձանագրել օրենքի խախտումները, և եթե այդպիսի օրենքի խախտումներ եղել են, ապա ձեռնարկել համապատասխան միջոցներ օրենքով նախատեսված։ Այդ ձեր ներկայացրած արդյունքները մոնիտորինգ։ Ոչ, այս տարի յուրախություն մեզ այն անցկացնելու է իր մոնիտորինգը։ Այսինքն, քանի որ նախորդ տարիներին նրանք ասում են, որ մենք մոնիտորինգ չենք կազմակերպում, իսկ հասարակական կազմակերպությունների մշտադիտարկումը մեզ համար հիմք չէ, այս տարի անելու են, այնպես որ դա լրացուցիչ դիտարկմանը ես սպասենք։ Մենք պատրաստվում ենք ներկայացնել մեր մարտի առաջին 10 օրվա ամփոփումը 3-7 օրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Այսպիսին էր հարցազրույցը Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի մասնակցությամբ։ Հաջողություն։